Методика Гагика Авакяна получила Гагика Авакяни бужман методикан լայն կիրառում է ստացել ոչ միայն հասարակության մեջ, այլև ավանդական բժշկության նշանավոր և ճանաչված մասնագետների շրջանը։ Նրանք այդ մեթոդը համարում են աննախադեպ նորամուծություն։ Ուկրաինայի առողջապահության փոխնախարար Լազարիշչենեցը հանձնում է առողջապահության նախարարի կողմից Գագիկ Ավակյանին տրված պատվոգիրը բժշկության մեջ նրա մեծ և նվիրական ավանդի համար, և նշում է, որ մեծ է Ավակյանի ներդրումը անբուժելի համարվող հիվանդությունների բուժման մեջ։ Հաշվի առնելով ձեր մարդկային բարձր արժեքները, նվիրվածությունը և պրոֆեսիոնալիզմը, նախարարությունը ձեզ արժանացնում է բարձրագույն պարգևի՝ ուկրաինացի, ռուս և այլ ազգերի հիվանդների բուժման համար։ Ծառայում եմ Ուկրաինայի ժողովրդին։ Ուկրաինայի բժշկական գիտությունների ակադեմիայի վիցեպրեզիդենտ Ռոզենֆելդը խոստովանում է, որ Ուկրաինայի ակադեմիկոսները ամբողջովին ընդունում են Գագիկ Ավակյանի բուժման մեթոդիկան, քանզի կան հազարավոր անբուժելի հիվանդությամբ ախտորոշված բազմաթիվ բուժված հիվանդներ, իսկ այդ փաստը այլևս ոչ ոք չի կարող հերքել։ Նրանք Գագիկ Ավակյանին ցանկացան հետագա հաջողություններ։